Minä ken maassa mätkä olekin näin, kun teritsi. Ինչ լավ տեղ է, չէ՞, բայց ինչքան են նեղացել այդ մարդուն, որ որոշել են տեղը հանել։ Չէ, որ չի ընդունել էլ ես։ Ես Մոսկվա պլազանա, Սարյան փողոցի վրա վարդագույնը, աջ կողքը գրողների միության հետևի օպերասյուի հյուրանոցնա, ազգային ժողովը չէ էր, մաստեղից։ Ավելի աչա էլ, չվրենքում նայենք Երևան։ Արամ Խաչատրյանի տուն թանգարանը, կողքի շենքը աչից սահմանադրական դատարաննա, են Կասկադի արջևի գուրակը, բուլվար ասենքա, ես մեր օպերան։ Արմազգայի ժողով ես տել ձերին։ Հեսական անայնձյուն։ Ես այդ շենքն է, որ առանց կրանի կառուցում են։ Ու Գաֆեսյանի պրոյեկտը կանգնացված ես էսել ազգային ժողովը։ Արարատը, ապսոս թեթև անաշմարվում ահագին։ Ին ծուխը սև, մեր տնից էլ էր երևում, հետ էլ չէ, որ դու ծվեցիր, այն դեմդիմաց։ Դեմդիմացը սպիտակ ծուխը, չէ, նա վերացել է, ոնց որ թե, այն սևը այդ սովետաշենն է, ինձ թվում է, նու բարաշեն։ Մեր տնից որ երևում էր ատոմակայանի ուղղությամբ էր, չկա հիմա այդ սևը, առավոտը մոռացնում կարեմ, ես մասնել սենց, ես էլ Կասկադը են կողքից, որ Կարին Սահակյանը չէր հավանում, այ են մեկնել բժշկական ինստիտուտն է երևում, աշխատում ցիստում։ Իմ բարձրահար կանի կողքի շենք, հա ջան, հա, այս դիմացը, չէ, դիմացի չէ, այս վերևն էլ, որ ապակի է մի տեսակ, ես համոտեցնում, բարձրահար կետի շենքը, մի րոպե, նույն ուղությամբ։ Այն իրա էլի, իրար դեմ դիմացին գալիս։ Այս օպերայի կողքին է։ Այդ օպերայի կողքի շենքեր, նա։ Այս օպերան է, օպերայի կողքը, այդ հյուսիսային են, Թումանյան հյուսիսային անկյունի են հիմարությունն է։ Իսկ ես աջ կողքի այս սպիտակն էլ Բրյուսովի գլխի շենքն է։ Հա, այդ շենքն է ճիշտ է։ Գիշն է շենք իրենց, ինք չասում քաղաքի տեսքը։ Հիշում ես, որ օպերայի տանիք էինք բարձրացել, ասում էր առաջ սաղ քաղաքը երևում էր ստեղից։ Այս մեկն էլ Սայատնովայի դպրոցն է, երաժշտական։
թեթև այրևում, չէ վերևի հարկերը։ Հա։ Շարունակում է կոնսերվատորիա ենք։ Էն Սուրբ Աննա եկեղեցին։ Մեծ Կասկադը շատ սիրում այստեղից նայվում։ Կասկադը ճիշտ ասած սիրուն Կասկադից է նայվում, հենց առանցքով է իր էլի։ Ստեղից էլ ոչինչ։ Ստեղից էլ լավ է, տեսարանն ավելի շատ։ Մի գնանք։ Այսին չգնանք, մեր սովնայինք։ Այդյան։ Կարծեմ գիրք կար, որտեղ կարելի էր նայել ինչ են գրել մարդիկ։ Այդպես բան կար։ Դե Facebook-ում այնքան կարդացինք, ինձ թվում է տենց եթե դու ուզում ես բան գրես, ուրիշ բան։ Չէ, ես այս ստերեոտիպներով ոչինչ չեմ ուզում գրել։ Ուղղակի ուզում եմ նայել։ Դե նայ, ես ստերից գնամ դուրս գամ, դու նայ քեզ համար։ Ինձ թվում է հիմա արդեն հաստատ սա կդառնա թանգարան Ազնավորի։ Այդ ճիշտ կլինի, չէ՞։ Sense. Մի տխուր բան կա Արմեն էստեղ, եթե ինքը չի ընդունել ես տունը, ինձ ուր իրա հոգու մասնիքն էլ չկա էստեղ, չէ։ Ազնավոր տեսավայր, չէ, ոչինչ, ինձ թվում է լավ թանգարան, որ արվի։ Հա, թանգարան դարձնեն։ Արդեն Փաշինյանը, որ ընդունի, իր օրոք լինի։ Արմանը ոնց ճիշտ նկատեց, ասում է, գոնյատեսով ազատ Հայաստան, այո, ուրախացավ, մի թեթև, ափսոս, ֆրանկոֆոնիա գր, ցենտր կլներ։ Դե գնացինք, Անայ ջան, արի։ Ջահելությունն էլ կտեսներ իրեն, կծանոթանար։ Հա։ Արի, հրաժեշտ տանք։ Հետաքիր էր, չէ։ Ուրիշ շատ գործեր ունենք։ Քանի սերունդ էր հիացած ու սիրում էր նրան։ Ինձ թվում է ամենաշատը իմ սերունդն էր։ Եթե ոչ թե անհատներով, այլ ուղղակի էլ այդպես սերունդներով ասել, որտեղ առաջին շփումն էր, ոնց որ ազատ երկրների հետ, բացի նրանից, որ երկիչ, այդ Ֆրանսիայի հոգին եւ այլն, սովետի վաղ դա ուրիշ իմաստ ուներ, բացի ամեն ինչից։ Լավ մնաք։ Ստեսցում ձեզ։ Ստեսցում ձեզ։ Հինգանց կեսը, հասանք տուն։ Նինը, մեր տղան էլ եկա։ Մեր հյուրն էլ եկավ, Թորնիկի հետ։ Մի ամիսա չենք տեսել։ Ողջույն։ Ողջույն։
Բարի։ Բարի վազիստեն։ Բայց մենք դրա համար չէինք միացրել, ճանապարհին ուղղակի անհայտ է զրուցում էինք, որ մարդու մակարդակի տարբերությունը հետաքրքիր է, Ազնավուրը այդ շենքը չընդունեց, պաստորին Քոչարյանի նախաձեռնությամբ արածը, ու հիմա հայության համար ովա Քոչարյանը ու ովա Ազնավուրը, այսինքն շատ ճիշտ չուզեցավ կապի իր անունը դե գնանք հյուրերին տեր կանգնենք լավ պատրաստես անայդ զարմացնես իհարկե համով բաներով Մանավանդին ուլիկը, որ գնացել էր այդ ամասյա, ինձ դաժի զանգեց, ասեց, ինձ կարոտել եմ Քոչաշերին։ Հազվադեպ բան է, ինքը սովորաբար ասում է, սովար չեմ, չեմ ուզում։ Լավ ունեք։ Ստեսցին ձեզ։ Ստեսցին։